Պարոն նախարար, ես խնդրում եմ նայեք, քանի հոգի կա այն իմացածորենք հետ կապված ռոզիսկի մեջ։ Դա որակը, չեմ հրապարակում է թիվը։ Մյուսը, ես ամնիստիայի հետ կապված տիկին վարող եւ գիտեմ այդ գաղտնի, բայց քանի որ 25-ամյակի մասին էր գնում խոսքը, իսկ 25-ամյակը ավարտվում է, ես ուղղակի ձեզ հուշում եմ, ես չեմ ասում, թե հրապարակեք այստեղ, եթե անելու եք, ապա 25-ամյակը ավարտվում է եւ կրկին հայի ընտանիքում ադատ կա։ Եթե մարդը թեթև հանցագործան համար կարա տանը դիմավորի, նորմալ է։ Եվ ամենևին ինձ ինչի մեջ ուզում եք մեղադրեք, բայց պոպուլիզմի մեջ երբեք չմեղադրեք։ Երբեք այդ հիվանդությունը չեմ ունեցել։ Ես այսօրենքի հետ կապված բերել եք 100 փոփոխություն, բայց հիմնական բանը հո չի փոխվել։ Մենք հո չենք բողոքում հարկ, վարկ, տոկոս, հիմնադրամ, ժողովուրդ, մենք ուրիշ բան ենք ասում։ Մենք ասում ենք, չի կարելի պետական հիմնական ֆունկցիան դնել քաղաքացու վրա։ Ընդամենը սա պետության կառավարության սուրբ պարտականությունն է, իր զինվորի կյանքի, ավտանգության, սահմանի, առողջության խնդիրը մոնոպոլ ձևով տիրապետելու, մոնոպոլ։ Եվ մյուսը, եթե գալիս է իրավիճակ, եթե գալիս է սուր իրավիճակ, վտանգ, ապա քաղաքացին կամավոր մասնակցում է պետության կազմակերպման իր զինվորի տեր կանգնելուն, ինչը արվեց ապրիլին, ինչը անում ենք 28 տարի, եւ դա անում ենք հաճախ ավելի լավ, քան պետությունն ու կառավարությունը։ Եթե ապրիլի քարոզիայի ժամանակ ժողովուրդը այսպես չոգևորվեր, իր հերոսականությունը կամավոր չցուցաբերեր, մենք չենք կարող միգուցե կանգնացնել եւ չենք ունենա այն ոգևորությունը, որը թշնամուն հակահարված տվեց։ Եվ ես ելույթ էլ չունենա, եթե այստեղ հանկարծ ես միտքը չհնչեր։ Քաղաքացու վերաբերմունքն ենք արտահայտում իր 1000 դրամով։ Քաղաքացուն թույլ տվեք ինքը արտահայտի իր վերաբերմունքը 100,000 դրամով։ Դուք պարտադրանք եք ներկայացնում ցանկացած աշխատողի 1000 դրամով եւ ասում ենք, քաղաքացին իր հերոսի նկատմամբ իր վերաբերմունքը պետք է արտահայտի։ Ոչ, կոնցեպտուալ սխալ եք ասում, կոնցեպտուալ։ Պետությունը թողանի իր անելիքը, ընդ որում խոսում ենք 10 միլիոն դոլարի մասին, եւ ոչ մեկին մի բան արեք, որ փող ունենք շատ, բայց դիմում ենք քաղաքացու գրպանին, այս սոցիալական 70% աղքատության պայմաններում 1000 դրամ մի հատ էլ վերցնենք։ Պետություն ջան, դու արա քո արածը, իսկ քաղաքացին իր կամավորության արդյունքում կրկնում եմ, ինչի օրնակները տասնյակ ունենք, կանի, եւ մարդուն հերոսացնել, հերոսին հարգել պարտադրանքով ու օրենքով չեն անում։ Այստեղ է կոնցեպտուալ սխալը։ Շնորհակալություն։